Ես Հատիվ Հաջամյանս, Արթուր Հաջամյանի պապը, Երևակայի հանրապետությունը լրիվ էլ գիտի, համարյա 70%-ը տեղյակ է մեր որդորնիկի սպանության պահը, դեկտեմբերի 2-ին 1920 թվականին, 2020 թվականին, դեկտեմբերի 2-ին ծննդյան օրը դիրքերում սպանեցին մեր երեխային, նրանք, որ դիակը տեղափոխեցին Երևան, այդ ընթացքում մեզ կողից մենք շշուկներ լսեցինք, թե ինքնասպանություն է, բայց մենք կազմակերպեցինք և եղանք ազգային ժողովում, որտեղ Անդրանիկ Քոչարյանը պաշտպանության հանձնաժողովի նախագահ, ինքը մեզ դիմավորեց շատ ջերմ, ու գնաց զեկուցեց եկավ, ասեց, սա դիտավորյալ սպանություն է, ինքնասպանություն չի, մենք ինքը, ես ու ինքը մենք տղավարի ձերտվինք, որ ինքը ես գործը բացահայտի, անցավ ամիսներ, ոչ մի բան, այս անգամ ժողովուրդը չկայնավ, մենք նորից դիմեցին կառավարություն, եղանք պարոն Փաշինյանի մոտ, վարչապետի մոտ մեր, նա մեզ չէր ուզում ընդունել առաջուց, բայց տեսա, որ ճար չկար, վերջի պահին ընդունեց, նա էլ խոստանացա, որ այս գործը պետք է բացահայտի, բայց մինչև առեսօր չկա ոչ մի բան, ես եթե Երևակայի բերեմ այդ իրանց սև ցրած թղթերը, որ ինձ են ուղարկել, սև ցրած թղթերը բերեմ, մի ամիս ինձ գերիքի վառելիք հիմար, ձմեռը ինձ պետք չի վառելիք առնեմ, ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան, կոնգրետ ոչ մի բան, արդեն սա 4-րդ քննիչն արդեն փոխում եմ, սրանից առաջ Արսեն էր անունը, ազգանուն Գևորքյան, ասեց, պարոն Հաջամյան, ասեց, մենք զեմյակ ենք, բայց ինքը իրականում հոկտեմբերանցի տղա էր, ես ինչ գործա, ասենց գործել ենք, ես իմ մոտ տներ, շուտ էի բացահայտել, երկու ամիս առաջ կանչել եմ իրա պետի մոտ, իրան, ասում էի, դու ասում էիր, ես ինչ բացահայտեմ, ութ ամիս ակու ձեռների տակ, նա բախի չես բացահայտել, սև ամպերը չեն տողում, գլխների վրա են կուտակված, ասեմ ամպերը, ոչ մեկն էլ չուզում ես գործը բացահայտի, մի ամիս առաջ պարոն Քոչարյանը, բանը Փաշինյանը եղավ մեր համայնքում, գյուղում եկավ, ինձ ինձ տեսավ, ճանաչեց, ես որ ասեի ինձ ճանաչում ես, ասեց ճանաչում եմ, դու եղել եք կառավարության շենքի մոտ, ու ռոպեական ծվերվավ, չկայնավ էլ, ասի ես գործը երբ պետք է բացահայտվի, ոչ պատասխան, ոչ բան, միանգամից գնաց, ինչ եմ ուզում ասեմ, հարգելիներս, խնդրեմ եմ, բացահայտեք, բացահայտեք, էլ ես էլ եմ ասեմ, եթե սենց դնաց, շատ բան կլինի, շատ բաներ կլինի, բայց դե չեն ուզում, չեն ուզում անեն, մոտիվացիա որնա չբացահայտել, ասենք չեն կարողանում, իրանք ընդամենը 7% են եղել, այդ դիրքերում եղել են 7%, որից մեկը մինչև առեսօր կոմայի մեջ է, խոսել չի կարողանում, մեկն էլ զով է գնացել, 5% են, 5% մեջ չեն կարա բացահայտեն, ովա չեն ուզում, չեն անում, չգիտեմ թե, բայց մինակ այդ ազգային հարցը չի, ես էլ եմ ասեմ, ինչ-որ բանակի գաղտնիքն է, թե ինչն է, չգիտեմ, չեմ կարա ճիշտ ասեմ, բայց չեն ուզում, չեն ուզում, չեն ուզում, այդքան բան, էլ եմ ասեմ, խնդրեմ եմ, թես իմ… Ձեր քայլերը հաջորդական որ… Վաղվա համար 2 շաբթի, ամսի 7-ին ես պետք է լինեմ էլի ոստիկանությունում ռազմական, անպայման պետք քննիչ, նոր քննիչի հետ պետք հանդիպում ունենամ, դենա մեզ քննիչ ինչ պետք ասի ինձ, չնա մի մասնավոր բան էլ ադվակատ են դերտել, նա ես էլ ունեմ դատապաշտպան, ունեմ առաջի օրվանից դատապաշտպան Հայարփի, Հայարփի Սարգսյանը, Հայարփի Սարգսյանը, ես իրանից շատ գոհեմ, ինքը լավ էլ աշխատում է, լավ էլ աշխատում է, մինչև առեսօր ինձ հետ է, բայց դե մեր ասացները հիմք չեն ընդունում, չեն ընդունում, ես կասկած ունեմ, կասկած ունեմ, էլ եմ ասում, հայել ասել եմ, կասկած ունեմ, կասկած ունեմ, պայմանագրային զինծառայող Ղարաբաղցի ավակ կսեր սերժանտ էր, ինչկա տրատակնա, ինչկա էտի արե, իմ երեխան նրա ձեռովա գնացես, էտի համոզված եմ 100-ից 100, բայց չեն անում, ոչ մեկը, ոչ բռնում են, ոչ բան, քանի կար ես կորոնան, մեջ ընկավ կորոնայից հետո պատերազմը, ասենց էլ
Սկսվավ երրորդ տարին արդեն լրանում է, սա ոչինչ բան չէ։ Իսկ ունենակ որ բացահայտեն։ Պատրաստ եմ ինչ առաջ գնալու։ Դե ես պատրաստ եմ, ինչի վերջ գնամ, դե մինչև հիմա էլ հլը հույսներս չեմ կտրել, էլի ասում եմ, մի օր կգա ժամանակ։ Հիմա էլ եթե ես լսեմ համայնքին ուզում է երկաթուղայինը փակեն, երկաթգիծը, քանի որ երկաթուղայինը բանին է, Ռուսաստանին է, բայց ես չեմ թողում, ճիշտ ասած, ասում են, չէ պետք չգա երկրի վրա, բայց դե ինչ արած, եթե պետք կլինի, այդ քայլն էլ կգնանք։